Ձեզ սարգել հեռուստադի տողներ, Ֆորտունա հեռուստաընկերության եթերում իրավունքի տեղեկատու հաղորդումն է։ Իրավահարաբերության մասնակիցները հաճախ քաղաքացիական իրավահարաբերություններում կնքում են այնպիսի պայմանագրեր, որոնք չեն կարգավորում նրանց միջև առաջացած խնդիրները, և դա մի դեպքում կարող է լինել պայմանագրի վատ ընտրության արդյունք, մեկ այլ դեպքում այն պայմանագրերի մասին չիմանալու հանգամանք, որը լիարժեք կարող է կարգավորել այդ հարաբերությունները։ Գույքի ուտարման պայմանագրերի մեջ, ինչպես նշել ենք արդեն, բացի առուծախի պայմանագիրը և իր ենթատեսակները, հանդիսանում են նաև ռենտայի պայմանագրերը, փոխանակության, նվիրատվության, նվիրաբերման պայմանագրերը։ Նշվածից ռենտայի պայմանագիրը քաղաքացիական օրենսդրության մեջ նորություն է, քանի որ նախկին ԽՍՀՄ քաղաքացիական օրենսգրքով ռենտայի պայմանագիրը պայմանագրերի շարքում չի դասվել։ Քաղաքացիական օրենսգրքով կարգավորվում է 571-ից 588 հոդվածներով, և այդ հոդվածների համապատասխան ռենտայի պայմանագրի ժամանակ ռենտաստացողը գույքը ի սեփականություն փոխանցում է հատուցմամբ կամանաթույց ռենտավճարողին, իսկ ռենտավճարողը պարտավորվում է հետագայում վճարել ռենտավորոշակի գումար։ Ինչպես նկատում ենք, այս պայմանագիրը էականորեն տարբերվում է գույքի օտարման այլ պայմանագրերից, այն հիմնավորմամբ, որ եթե գույքի օտարման պայմանագրերի դեպքում գույքի սեփականատերը իր գույքը ի սեփականություն պայմանագրի մյուս կողմին փոխանցելուց հետո կորցնում է բոլոր իրավազորությունները գույքի նկատմամբ, ապա ռենտայի պայմանագրի դեպքում ռենտաստացողը գույքի ի սեփականություն ռենտավճարողին փոխանցելուց հետո այդ գույքի նկատմամբ պահպանում է ռենտա ստանալու իրավունքը։ Այս պայմանագիրը քիչ կիրառություն ունի քաղաքացիական իրավահարաբերություններում, և դրա պատճառը հանդիսանում է ոչ թե այն, որ հասարակություն այս պայմանագիր կնքելու անհրաժեշտությունը չունի, այլ հիմնականում այն, որ ռենտայի պայմանագրի գոյության մասին հասարակությունը հիմնականում տեղեկություն չունի։ Օրինակ, քաղաքացի ցանկանում է, որ մինչև իր մահը իրեն ի սեփականություն պատկանող բնակարանը ի սեփականություն փոխանցի իր ցանկացած անձին, ինչպես նաև նրա հետ գալիս է պայմանավորվածության, որ մինչև իր մահը բնակվի այդ բնակարանում և նրանից ստանա որպես ապրուստի միջոց։ Չիմանալով ռենտայի պայմանագրի մասին, հաճախ նկատում ենք, որ այսպիսի հարաբերությունները կարգավորվում են ընդամենը նվիրատվության պայմանագիր կնքելու միջոցով։ Սակայն նվիրատվության պայմանագիրը այս հարցերը չի կարող կարգավորել, այն հիմնավորմամբ, որ եթե նվիրատուն գույքը ի սեփականություն փոխանցում է նվիրառուին, դրանից հետո նա իր իրավազորությունները կորցնում է այդ գույքի նկատմամբ, և անկախ նրանից նրանց միջև ինչ պայմանավորվածություն է առկա, դրանից հետո նվիրառուն կարող է ազատորեն նրան վտարել իրեն ի սեփականություն, այսինքն այն գույքը, որը իրեն նախկինում պատկանել է ի սեփականություն, վտարել այդ բնակարանից և չտրամադրել ապրուստի միջոց։ Նման հարցը կարող է կարգավորվել ցմա ռենտայի պայմանագիր կնքելու միջոցով, և ցմա ռենտայի պայմանագրով այս բոլոր պայմանները կարող են ներառվել պայմանագրի մեջ, և տվյալ անձը կարող է մինչև իր մահը բնակվել այդ բնակարանում և ստանալ ապրուստի միջոց որպես ռենտա։ Կամ ռենտայի պայմանագրի կնքման անհրաժեշտություն ծագում է այն ժամանակ, երբ անձը ունի գույք, օրինակ հողամաս, և դրա օգտագործումից կարող է ստանալ եկամուտներ, սակայն չունի հնարավորություն այդ գույքը օգտագործելու հետ կապված, նա բնականաբար կարող է կնքել ռենտայի պայմանագիր, գույքի սեփականություն փոխանցել մյուս կողմին, որի հիման վրա ռենտավճարողը հետագայում գույքի ստացված եկամուտների մի մասը կարող է տրամադրել որպես ռենտա, և այս իրավունքը կարող է փոխանցվել նաև հետագայում ռենտաստացողի ժառանգներին։ Ռենտայի պայմանագիրը ռիսկային պայմանագիր է, քանի որ պայմանագիրը կնքելու ժամանակ կողմերը չեն կարող պատկերացնել, թե պայմանագիրը ինչ ժամանակահատվածում պետք է գործի, բացի դրանից չեն կարող պատկերացնել վճարվող ռենտայի չափի մասին։ Այս պայմանագիրը իր մեջ ներառում է 3 պայմանագրերի դրույթներ, առուծախի, նվիրատվության, փոխանակության պայմանագրի դրույթներ,
Ինչպես նշեցինք, հասկացության համապատասխան ռենտաստացողը գույքը ի սեփականություն հատուցմամբ կամ անհատույց է փոխանցում ռենտավճարողին, եւ տվյալ դեպքում, եթե գույքը փոխանցվում է հատուցմամբ, կիրառելի է առուցախի պայմանագրի վերաբերյալ նախատեսված նորմերը, անհատուց փոխանցվելու դեպքում կիրառել է նվիրատվության պայմանագրի վերաբերյալ նախատեսված նորմերը, իսկ եթե ռենտայի պայմանագիրը կատարելու ժամանակ ռենտան վճարվում է ոչ թե դրան վճարելու, այլ դրան համարժեք աշխատանքներ կատարելու, ծառայություններ մատուցելու, գույք հանձնելու կամ գույքի ստացումի օգտագործումից ստացված եկամուտի մի մասը տրամադրելու միջոցով, տվյալ դեպքում կիրառելի են փոխանակության պայմանագրի վերաբերյալ նախատեսված նորմերը. Ռենտայի պայմանագիրը ունի երկու տեսակ՝ մշտական ռենտայի պայմանագիր և ծմար ռենտայի պայմանագիր։ Այս պայմանագրերը ունեն նմանություններ և տարբերություններ։ Տարբերությունը կայանում է նրանում, որ մի դեպքում թույլատրվում է պայմանագիրը շարունակել իրավահաջորդության, մեկ այլ դեպքում ոչ։ Տարբերությունը կանում է նաև ռենտայի վճարման չափի, կարգի, ժամկետների, ինչպես նաև կողմերի իրավունքների ու պարտականությունների ծավալի հետ կապված։ Նշված պայմանագրերից մշտական ռենտայի դեպքում պայմանագիրը կարող է գործել տևական ժամանակահատվածում պայմանագրում, պայմանագրի դադարեցման ժամանակահատված չի նախատեսվում և, ինչպես նշեցինք, այդ իրավունքները փոխանցվում են իրավահաջորդության կարգով։ Պայմանագրով նախատեսվում է ռենտայի վճարումը յուրաքանչյուր եռամսյակում և ռենտայի վճարումը կարող է կատարվել ինչպես դրամի վճարման, այնպես էլ դրան համարժեք աշխատանքների կատարմամբ, ծառայությունների մատուցմամբ, գույքի հանձնմամբ կամ ստացված եկամուտի մի մասը հանձնելու միջոցով։ Ճիշտ է, պայմանագրով չի նախատեսվում պայմանագրի դադարեցման ժամանակահատվածը, սակայն պայմանագիրը կարող է դադարեցվել օրենքով նախատեսված հիմքերի առկայության դեպքում։ Մենք արդեն անդրադարձել ենք քաղաքացիական օրենսգրքի 27-րդ գլխին պարտավորությունների դադարման հիմքերին և այս հիմքերից յուրաքանչյուրի առկայության դեպքում մշտական ռենտայի պայմանագիրը կարող է դադարել, բացի պարտավորության կատարման հիմքի։ Բացի այս հիմքերից ռենտայի պայմանագիրը դադարեցվում է տվյալ պայմանագիրը կարգավորող նորմերով, որոնք նախատեսված են քաղաքացիական օրենսգրքով, դա իրականացվում է պայմանագրի կողմերի կողմից գույքը հետ գնելու միջոցով։ Գույքի հետ գնման պայմանագրի դադարեցման իրավունքը հիմնականում վերապահված է ռենտավճարողին և ռենտավճարողը պայմանագրի կատարման ժամանակ ցանկացած պահի իրավունք ունի մեկ տարվա ռենտայի գումարը վճարելու միջոցով դադարեցնել պայմանագիրը, եթե գույքը ձեռք է բերել հատուցմամբ, իսկ անհատույց ձեռք բերելու դեպքում ռենտայի պայմանագիրը կարող է դադարեցվել ոչ միայն մեկ տարվա ռենտայի գումարը վճարելու միջոցով, այլ նաև, բացի դրանից, ռենտավճարողը պետք է հատուցի գույքի շուկայական արժեքը։ Մշտական ռենտայի պայմանագրի ժամանակ կարող է նախատեսվել սահմանափակում, որ մինչև ռենտաստացողի կյանքի ավարտը կամ կարող է նախատեսվել այլ ժամանակահատված, որի ընթացքում գույքի հետ գնման պայմանագրի դադարեցումը անթույլատրելի։ Ռենտաստացողը բացառիկ դեպքերում է օգտվում նման իրավունքից, հատկապես երբ ռենտավճարողը մեկ տարուց ավելի ժամանակահատվածում չի վճարել ռենտայի գումարը, թույլ է տվել կետանցում, եթե ռենտավճարողի գործողություններից ակնհայտ երևում է, որ նա հետագայում չի կարող վճարել ռենտայի գումարը, եթե ռենտայի պայմանագրի առարկան անշարժ գույքը անցել է այլ անձանց համատեղ կամ բաժնային սեփականությանը, ինչպես նաև պայմանագրով նախատեսված այլ հիմքերի առկայության դեպքում։ Մշտական ռենտայի պայմանագրի ժամանակ կապված գույքի պատահական կորուստի և վնասվածքի հետ ռենտավճարողի պատասխանատվությունը տարբերվում է կապած նրա հետ, թե գույքը ձեռք է բերել հատուցմամբ, թե անհատուց։ Եթե գույքը ռենտավճարողը ձեռք է բերել անհատույց ձևով, նա բոլոր դեպքերում պատասխանատվություն է կրում գույքի պատահական կորստի կամ վնասվածքի համար, իսկ հատուցմամբ ձեռք բերվելու դեպքում
գույքի պատահական կորստի կամ վնասվածքի հիմքով ռենտավճարողը իրավունք ունի պահանջելու կամ դադարեցնելու պայմանագիրը կամ փոփոխելու ռենտայի վճարման կարգը։ Ռենտայի պայմանագրի մյուս տեսակը դա ցմա ռենտայի պայմանագիրն է, որը գործում է ռենտա ստացողի կյանքի տևողության ժամանակահատվածով ժամանակահատվածում եւ տվյալ դեպքում ռենտա ստացող հանդիսանում է ոչ միայն այն անձով, գույքի սեփականություն փոխանցել է ռենտավճարողին, այլ նաեւ նրա կողմից մատնանշված անձը եւ տվյալ պայմանագրով թույլատրվում է, որ ռենտա ստացող կողմում հանդես գան մեկից ավելի անձինք եւ նրանց բաժինները համարվում են հավասար, եթե պայմանագրով այլ բան նախատեսված չէ։ Նման դեպքում ռենտա ստացողներից մեկի մահվան փաստը հիմք չէ պայմանագրի դադարեցման համար եւ պայմանագիրը դադարեցում է բոլոր ռենտա ստացողների մահվան փաստով։ Ցմա ռենտայի պայմանագրի ժամանակ, ի տարբերություն մշտական ռենտայի, ռենտայի վճարումը կատարվում է յուրաքանչյուր ամսվա ավարտից անմիջապես հետո, բացի դրանից ռենտայի վճարումն իրականացվում է միայն դրամով, եւ ռենտայի վճարման չափը չի կարող պակաս լինել նվազագույն աշխատավարձի չափից, քանի որ ինչպես նկատում ենք, այս պայմանագիրը կնքվում է ռենտա ստացողի համար ապրուստի միջոց ստեղծելու համար եւ նվազագույն աշխատավարձի չափի փոփոխման հետ միաժամանակ տվյալ գումար նույնպես ենթակա է փոփոխման։ Հաջորդ գույքի օտարման պայմանագիրը դա փոխանակության պայմանագիրն է։ Փոխանակության պայմանագրի ժամանակ յուրաքանչյուր կողմ իր ստացած գույքի դիմաց պարտավոր է հանձնել համարժեք գույք։ Տվյալ դեպքում, ինչպես նկատում ենք, պայմանագրի հասկացությունից երևում է, որ կողմերը կոնկրետ անվանում չունեն օրենսդրությամբ, սակայն քանի որ նրանք մի դեպքում հանդես են գալիս գույքը ի սեփականություն փոխանցող, մեկ այլ դեպքում գույքի սեփականություն ընդունող պայմանագրի կողմ, նրանք այս հիմքով յուրաքանչյուրը հանդես է գալիս ինչպես վաճառող, այնպես էլ գնորդ կողմ։ Տվյալ պայմանագրով, եթե կողմը մյուս կողմի փոխանցում է իր ստացած գույքին ոչ համարժեք գույք, նա պարտավոր է չծածկված մասը լրացնել կամ դրան վճարելու կամ այլ գույք հանձնելու միջոցով։ Հաջորդ պայմանագիրը դա նվիրատվության պայմանագիրն է։ Նվիրատվության պայմանագիրը գույքի օտարման պայմանագրերի մեջ առանձնանում է նրանով, որ անհատուցելի պայմանագիր է։ Այս պայմանագրով մի կողմը նվիրատուն, մյուս կողմին նվիրառուին փոխանցում է ի սեփականություն գույք կամ գույքային իրավունքներ կամ նրան ազատում է իր հանդեպ ունեցած գույքային պարտավորությունները կատարելուց։ Տվյալ պայմանագիրը, ճիշտ է, պայմանագրով հանդես են գալիս երկու կողմեր, նվիրատու եւ նվիրառու, սակայն պայմանագիրը միակողմ պայմանագիր է, քանի որ մի կողմը, նվիրատուն ունի եւ իրավունքներ եւ պարտականություններ, իսկ մյուս կողմը, նվիրառուն ունի միայն իրավունք գույքը ի սեփականություն ընդունելու կամ չընդունելու վերաբերյալ։ Նվիրատուի իրավունքը այս պայմանագրով կայանում է նրանում, որ առանձին հիմքերի առկայության դեպքում նա իրավունք ունի դեռևս չկատարված պարտավորությունը չկատարել, իսկ առանձին հիմքերի առկայության դեպքում նույնիսկ կատարված պայմանագիրը իրավունք ունի պահանջել դադարեցնելու եւ հետ վերադարձնելու իր կողմից փոխանցած գույքը, հատկապես եթե պարտավորությունը չի կատարվել եւ պայմանագիրը կնքելուց հետո նվիրատուի ֆինանսական կենսամակարդակը իջել է եւ պայմանագրի կատարումը էականորեն կարող է վնաս պատճառել նրա ֆինանսական կենսամակարդակին, նա այս հիմքով իրավունք ունի չկատարելու նվիրատվության պայմանագիրը։ Իսկ եթե նվիրատուի կյանքի առողջության, ինչպես նաեւ նրա մերձավոր ազգականների կյանքի առողջության դեմ նվիրառուն ոտնձգություն է կատարել, այս հիմքով նվիրատուն իրավունք ունի նույնիսկ կատարված պայմանագիրը պահանջել դադարեցնելու եւ հետ վերադարձնելու իր կողմից փոխանցված
գույքը, ինչպես նաև այս հիմքով իրավունք ունի դեռևս չկատարված պարտավորությունը չկատարել։ Վերջի պայմանագիրը դա նվիրաբերման պայմանագիրն է, որը նաև նվիրատվության պայմանագրի ենթատեսակ է, կողմերը հանդիսանում են ունեն նույն անվանումները՝ նվիրատուն եւ նվիրառուն։ Այս պայմանագրի ժամանակ նվիրատուն գույքը ի սեփականություն անհատույց փոխանցում է նվիրառուին, սակայն տարբերությունը կայանում է նրանում, որ նվիրատուն տվյալ գույքը փոխանցում է նվիրառուին կոնկրետ խնդիրներ իրագործելու, խնդիրներ կարգավորելու համար, այսինքն այդ գույքի իրացումը պետք է իրականացվի կոնկրետ նպատակահովացությամբ եւ նա իրավունք ունի վերահսկելու, որպեսզի այդ գույքը օգտագործվի այդ խնդիրների կարգավորման համար, նույնիսկ եթե նվիրառուն այդ գույքը օգտագործում է ոչ նպատակային, նվիրատու կողմը իրավունք ունի պահանջելու դադարեցնելու պայմանագիրը եւ հետ վերադարձնելու իր կողմից փոխանցված գույքը, ինչպես նկատում ենք, սա հիմնականում վերաբերում է այն իրավահարաբերություններին, երբ բարեգործական գործնեություն նպատակահովացություն իրականացնող կազմակերպությունները տրամադրում են որոշակի գույք նվիրաբերման պայմանագրով եւ վերահսկում են այդ խնդիրների իրագործմանը։ Գույքի օտարման պայմանագրերը այսքանն էին, մենք հաջորդ հաղորդման ընթացքում կանադառնանք գույքը ժամանակավորապես ուրիշի տիրապետման եւ օգտագործման հանձնելու պայմանագրերին։ Ստացած հարցերի հետ կապված հարցեր ստացել ենք ապահովագրական ընկերության եւ ապահովադրի մեջ առաջացած խնդրի, հարցեր ենք ստացել գումարի բռնականացման, լիազորագրի միջոցով գույքը տիրապետելու, տնայնելու, օգտագործելու հետ կապված, ինչպես նաև կենցաղային իրերի առուվաճարքի հետ կապված։ Առաջին հարցը հետևյալն է, հարցի հեղինակը նշում է, որ տեղի ունեցել ավտովթար, ավտովթարի հիմքով իր հասցեով ապահովագրական ընկերություն ուղարկել է ծանուցում, որ քանի որ իր անունը նշված չի եղել ապահովագրական պայմանագրում, ապա պայմանագրում, այդ հիմքով ապահովագրական ընկերության մոտ ծագել է հետադարձ պահանջի իրավունք եւ նրանից պահանջել են պատճառված վնասի գումարը։ Հարցի մեջ ընդգրկվում է երկու ենթահարցեր, նախ հարցի հեղինակը համաձայն չէ պատճառված վնասի չափի հետ, բացի դրանից նշում է, որ ապահովագրական ընկերությունը դեռևս տուժողի վնասը չհատուցելով, այսինքն առանց վնասը հատուցելու, իրենից պահանջում է համապատասխան գումար եւ արդյոք դա հնարավոր է։ Ինչ վերաբերում է վնասի չափի հետ կապված, նշենք, որ դուք հնարավորություն ունեք կրկնակի փորձակնություն պահանջելու այդ վնասի չափը որոշելու համար, իսկ հետադարձ պահանջ ներկայացնելու համար գտնում ենք, որ ձեր հարցը տեղին է, քանի որ ապահովագրական կազմակերպությունը առանց հատուցում տրամադրելու իրավունք չունի ձեր դեմ հետադարձ պահանջի հետադարձ պահանջ ներկայացնել, քանի որ քաղաքացիական օրենսգրքի 400 հոդվածի համապատասխան նոր պարտատերը պարտապանին պահանջ է ներկայացնում, եթե նրան ներկայացնում է ապացույց, որ նրա մոտ արդեն ծագել է համապատասխան իրավունքը, իսկ ինչ վերաբերում է ապահովագրական կազմակերպության պահանջ ներկայացնելուն, օրենսդիրը հստակ դրան անդրադարձել է 400 քաղաքացիական օրենսգրքի 402 հոդվածի 4 կետով, որի համապատասխան նման պահանջ կարող է ներկայացնել ապահովագրական դեպքի կապակցությամբ հատուցում տրամադրած ապահովագրական կազմակերպությունը։ Բնականաբար հատուցման փաստի բացակայությունը դարձնում է տվյալ պահանջը անհիմն։ Հաջորդ հարցը վերաբերում է գումարի բռնականացմանը, խնդիրը նկարագրվում է հետևյալ կերպ։ Հարցի հեղինակը 2000 թվականին փոխառությամբ վերցրել է գումար 6 ամսյա ժամկետում մարելու ժամանակահատվածով, նշում է, որ այդ ժամանակահատվածում ինքը մարել է համապատասխան գումարը, սակայն
Հետագայում արդեն 15 տարի անց տվյալ անձը հանդիսանում է իր բարեկամը եւ նրա հետ ունենալով կենցաղային բնույթի վեճ, նա այդ պարտավորագիրը իր մոտ ունենալով հայց է ներկայացնում դատարան գումարի բռնագանցման պահանջով։ Եվ հարցի հեղինակը նշում է ինչով կարող է ապացուցել, որ ինքը իսկապես գումարը վճարել է իր մոտ, որևէ գրավոր ապացույց չկա այդ կապակցությամբ։ Նշենք, որ պարտապանը գումարային պարտավորությունը կատարելու ժամանակ պետք է իր կողմից կատարված պարտավորության համար ստանա, իրավունք ունի ստանա ստացական պարտատիրոշ կողմից, նույնիսկ պարտատիրոշ կողմից ստացական չտրամադրելու դեպքում նա իրավունք ունի պարտավորությունը չկատարել եւ նրանից պահանջել այդ կապակցությամբ վնասների հատուցում։ Սակայն, քանի որ ձեր մոտ բացակայում է գրավոր ապացույցները, այս դեպքում չեն գտնում, որ իրավաբանորեն դուք կարող եք հիմնավորել այդ հանգամանքը, բայց ինչ վերաբերում է անցած 15 տարիներին եւ ինչ վերաբերում է նրան, որ դուք պետք է 2000 թվականին 6-ամսյա ժամկետում կատարեիք համապատասխան պարտավորությունը, այս դեպքում կիրառել է հայցային վաղեմություն եւ հայցային վաղեմություն կիրառելու արդյունքում անկախ նրանից ներկայացված հայցը հիմնավոր է թե անհիմն, հայցի ենթակա է մերժման եւ խորհուրդ ենք տալի, որ դատական գործընթացի ժամանակ դուք դիմում ներկայացնեք դատարանին, մինչև վճռի կայացում հայցային վաղեմություն կիրառելու կապակցությամբ, իսկ նման դիմում չներկայացնելու դեպքում հայցային վաղեմություն չի կիրառվի եւ հայցվորի ներկայացրած պարտավորագիրը կդիտվի որպես հայցի հիմք եւ ձեր համար կառաջանա անբարենպաստ հետևանք։ Մյուս հարցը վերաբերում է տեխնիկայի առուվաճարքի ժամանակ առաջացած խնդրին։ Հարցի հեղինակը նշում է, որ ձեռք է բերել տեխնիկա մանրածախ առուվաճարքի պայմանագրով, հայտնաբերել է թերություն, երաշխիքային ժամկետի հիմքով վերադարձրել է խանութին, խանութ սրահին, որպեսզի այն վերանորոգվի, վերանորոգումից հետո ցանկացել է օգտագործել, սակայն արդեն արկա է եւս մեկ այլ թերություն եւ այդ գույքը հնարավոր չէ օգտագործել։ Հիմա հարցի հեղինակը կորցրել է իր հետաքրքրությունը այդ գույքի նկատմամբ եւ ցանկանում է պարզել, արդյոք ինքը միայն կարող է պահանջել գույքի վերանորոգում, տեխնիկայի վերանորոգում եւ չի կարող պահանջել, որպեսզի խանութ սրահը վերադարձնի իր կողմից վճարած գումարը։ Մենք արդեն անդրադարձել ենք մանրածախ առուվաճարքի պայմանագրի վերաբերյալ դրույթներին, բացի դրանից դա կարգավորվում է սպառողների շահերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով։ Մանրածախ առուվաճարք կնքելու դեպքում ապրանքի մոտ թերություններ հայտնաբերելու ժամանակ գնորդը իր ընտրությամբ իրավունք ունի ներկայացնելու ոչ միայն ապրանքի թերությունը ողջամիտ ժամկետում վերացնելու պահանջ, այլ նաև մի քանի պահանջներից մեկը, հատկապես ոչ պատշաճ որակի ապրանքը փոխարինելու պատշաճ որակի ապրանքով, բացի դրանից համաչափորեն իջեցնելու ապրանքի գինը, նաև ձեր կողմից նշված պահանջը դուք նույնպես կարող եք ներկայացնել, այսինքն դադարեցնելու պայմանագիրը եւ հատուցելու ձեր գրած վնասները, դուք կարող եք հիմնավորել, որ կորցրել եք ձեր հետաքրքրությունը այդ գույքի նկատմամբ, քանի որ վերանորոգումից հետո նա կրկին անգամ հնարավոր չէ շահագործել եւ պահանջել ձեր կողմից վճարված գումարը, իսկ արտադատական կարգով այդ հարցը չլուծվելու դեպքում դուք կարող եք խնդրին լուծում տալ դատական կարգով։ Եվ վերջի հարցը վերաբերում է լիազորագրի միջոցով գույքի տիրապետման օգտագործման հնարավորությանը։ Հարցի հեղինակը նշում է, որ ձեռք է բերել բնակարան, սակայն սեփականության իրավունքի փոփոխություն չի կատարվել այն նպատակով, որ ինքը նույնպես հետագայում ցանկություն ունի այդ բնակարանը վաճառելու, ուղղակի գույքի սեփականատերը իրեն տվել է լիազորագիր, որ ինքը ցանկացած պայմաններում, ցանկացած գնով, ցանկացած անձի կարող է վճարել տվյալ բնակարանը։ Տվյալ դեպքում
հարցի հեղինակը ցանկանում է պարզել, արդյոք հետագայում դրանով չի կարող առաջանալ խնդիրներ։ Հարգելի հարցի հեղինակ, դրանով կարող են առաջանալ բազմաթիվ խնդիրներ, նախ պետք է դուք ունենաք ապացույց, որ դուք այդ բնակարանի համար վճարել եք բնակարանի արժեքը, քանի որ լիազորագրի մեջ որևէ ձևով չի երևում, որ դուք այդ բնակարանը գնել եք եւ վճարել եք այդ բնակարանի համար։ Նույնիսկ բնակարանը վաճառելուց հետո հնարավոր է, որ ձեր դեմ ներկայացվի պահանջ այդ բնակարանի վաճառքից ստացած գումարը իրեն վերադարձնելու հետ կապված, որի կապակցությամբ դատական պրակտիկայում ունենք նման դեպքեր։ Բացի դրանից լիազորագիրը դա գույքի տիրապետման, օգտագործման, տնօրինման պատշաճ փաստաթուղթ չի հանդիսանում, քանի որ ցանկացած պահի լիազորողը իրավունք ունի հետ պահանջել իր կողմից տրված լիազորությունը, ընդամենը ձեզ հասարակ դիմում ուղարկելու միջոցով։ Ուստի խորհուրդ ենք տալի, որ ձեր իրավունքները ձևակերպեք պատշաճ ձևով։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, մինչև հաջորդ հաղորդումը ձեր հարցերը ուղարկեք մեր իրավաբանական հասցեով, քաղաք Ալավերդի Թումանյան 8 փաստաբանական ծառայություն հասցեով, մեր էլեկտրոնային հասցեով։ Ստեսություն։